Սկզբում 3 կես ժամանց 5 այնուհետ կամաց-կամաց ու քիչ-քիչ, բայց ավականին քվորում ապահովող կազմապահովեց։ Լրագրողների ինչ-որ բան ակնարկող հայացքներին ի պատասխան Սամվել Բալասանյանը նշեց, որ արտասովոր ոչինչ չկա, մարդիկ զգուշացրել են, որ բացակայելու են։ Անունազգանունները չենք ուզում կարդալ, ուղղակի ասեմ, որ շատ սովորական է, նման բան եղել է նաև ազգային ժողովում, որևէ խնդիր չկա։ Եթե սա համարում ենք, որ ասենք բոյկոտ է, բնականաբար պետք է պատճառ լինի, ինչ որ տեղ ասենք խմբակցություն կամ ինչ որ մարդկանցում կարող է ասել, որ մենք բոյկոտում ենք, որովհետև այ այս խնդիրը մենք չուզեցինք, որ անցներ, բայց դուք ուղղակի անցկացրեցիք։ Այնպես որ պետք չի ասենք հիմա ասում է լուն վերցնենք, ինչ որ տավաման կա, ոչ մի բան չկա, նորմալ է, որտեղ որևէ մեկը, որևէ ավագանի ինձ որևէ ասենք ինչ որ հարցի հետ կապված չի ասել, որ ես ունեմ համապատասխան, չգիտես ինչ որ բոյկոտելու պատճառներ։ 11 անդամի ներկայությամբ նիստը համարվեց բացված ու քննարկման փուլ մտա նորակարգային հարցերը։ Դրանցից երկուսը կապված էր համայնքի կողմից տարբեր տարիներին ընդունված որոշումների մեջ փոփոխություններ մտցնելու հետ։ 4-րդ հարցն էր, որ միպա կարծիքների հակադրություն առաջացրեց ու շեղեց նիստի միաձայն ընթացքը, կառույցի ֆինանսիստ Լենա Ջիբրյանը զեկուցեց, որ նոր տրանսպորտային միջոց է պետք ձեռք բերել ինչպես բնակոմունալ, այնպես էլ մշակույթի բաժինների համար։ Անհրաժեշտ է 3 ծառայողական, թվում երևի ցես թվում որոնք են, մեկը բնակ բաժնի համար, որ պետք է գույքագրում կատարվի ամբողջ քաղաքի բնակ ֆոնդը, ֆոնդի տները, շենքերը գույքագրվի, որպիսի բոլորը ներառեն քաղաքապետարանի բալանսում, այլ մի խոսքով մեքենայի անհրաժեշտությունը խիստ է։ Երկրորդը կապված մշակույթային մայրաքաղաքի հետ, մշակույթի բաժնի պետը անչափ շատ է տարածքից տարածք տեղաշարժվում եւ ծառայողական մեքենա ունի, եւ երրորդը բոլորդ գիտեք, թե ինչ փորձանք եկավ մեր կոմունալ բաժնի պետի գլխին ավտոնլրիվ շարքից դուրս եկել։ Մեքենաները ձեռք են բերում բաժինների կարիքները հոգալու, թե բաժնի պետերի համար, ու արդյոք նախկին պետերը չեն ունեցել այդ ծառայողական մեքենաները ավագանու անդամ։ Լևոն Բարսեղյանի հարցին պատասխանվեց, որ երբ ներկա պատասխանատուները եկել են, քաղաքապետարանում բազմաթիվ դուրս գրված մեքենաներ են եղել։ Միգուցե հենց դրանց մեջ էլ եղել են այդ ծառայողականները, ներկա պահին դրանք բացակայում են։ Ավագանու նիստում նաև քննարկվեց Գյումրու հաշվեկշռում հաշվառված ճանապարհային լուսացույցները ու այլ տեխնիկական միջոցները Հայաստանի Հանրապետության նվիրատվությամբ հանձնելու մասին հարցը։ Օգտագործման հատկացնենք կառավարությանը համայնքի գույքը պահպանելով որպես համայնքի գույք։ Սկզբունքորը տեղը համայնքի սեփականությանը վերաբերելու։ Ավագանու նիստում նաև որոշվեց Գյումրու Կոմսոմոլի փողոցը եւ Կոմսոմոլի փողոց առաջին նրբանցքը վերանվանել Արտաշես Ֆալեսյանի անունով։ Սոցիալապես անապահով 45 քաղաքացու որոշվեց դրամական օգնություն հատկացնել։ Լրացուցիչ հարցերի ցանկում են Գյումրու զարգացման հիմնադրամին գումար հատկացնելը, Գյումրու վարչական տարածքում ավտոկայանը տեղի ներկազմակերպելն ու այլ խնդիրներ։ Արմենու Հիմինասյան, Լևոն Խաչատրյան, ազդարար։